Ամսի 27-ին չարաբաստիկ օրը Երևանում 7:40 իմ աղջկա ձայնից է պատերազմը սկսել։ Մամ, հրոն կորել է, տկլոր փախել է անտար, ես չէի հասկանում, որ պատերազմը սկսվել։ Ու պատերազմը մինչև այս պահը, այ հենց այս րոպե, ֆիքսեք, դեռ չի վերջացել հայ ազգի համար։ Ես ձեզ կոչ եմ անում, գնացեք ձեր տներով։ Սիրելի 17 կուսակցություններ, որոնք որ այսօր հելել եք մեր սքի վրա եւ ընդհանրապես ոչինչ չարող ազգային անվտանգություն։ Դուք մարդ եք, արա, դուք նամուս ունեք։ Թողեք այս խեղճ որդեգորույս մերերը թող գոնե հասցնեն իրան սքերը սքան։ Թողեք այս վիրավոր տղերքին լվանք։ Թողեք մեր խեղճ զինվորներին, որոնք որ 43 օր արյան ու մահի մեջ կանգնեցին, որ Վազգենը ասել էր, սիրտ թողեք ձեր համար մեռնելու, սիրտ թողեք այս տղեկին, որը խաղաղապահներն ու թուրքերը սահմաններին լցված են, երկու երկիր բերել լցել ենք։ Երեք Մասիսի վրա ռուսական բաներն էին իջնում, ուրիշ երկրի զորք բերեցինք, էլի ուրիշ երկրի կառավարության տակ թողեցինք, եւ հիմա հելել են իշխանության հրաժարական են պահանջում։ Ես լինելու եմ իմ զինվորի, իմ դիրքերի, իմ աղբերների, իմ հերերի, իմ բալեկի կողքին մինչև վերջ։ Ես քաղաքականության մեջ չկամ եւ ընդհանրապես չունեմ ցանկություն քաղաքականության մեջ լինելու։ Իմ հայրը, եթե հիմա ես լայֆը նայի, ինձ խայտառականի, որտեվ ասել է՝ «Աղջիկ ջան, գործ ունես դրանից, այդ սա խաղա, այդ սա աթորի կռիվա»։ Դիմում եմ արցախցի մայրերին, ովքեր որ հենց հիմա ես Աղջիկներ, ես 43 օր ձեր հետ եմ եղել։ Մենք իրար հետ գրկել ենք, լացել ենք, աղոթել ենք, չոքել ենք, անիծել ենք 45 օր շարունակ, նայեք աչկերիս մեջ, ես Ռայան եմ Ռուբենի, որը որ ձեզ հեռախոսի համարներ ա տվել, ասել ա 24 ժամ դաստուպնի եմ, զանգեք։ Եվ երեք էլ իմ սուքը թողած ես ձեզ էլի հասցրել եմ բաժանել։ Սրանք ինչ են ուզում իշխանությունների հեռանալը ցանկանալով, ընկերներ։ Ուզում են ձեզ սարքեն 90-ական թվականների որդեգորույս մայրերից, որ ազգային ժողովի դեմից վերցնեն, ճպցնեն Բաղրամյանի պատերին։ Ուզում են իրանց պարտականությունները չկատարեն։ Հիմա Փաշինյանին կամած ուզում են հանեն, որ վաղը մեզնից ո՞ր մեկը, ո՞ր մի դռանը մոտեն, ասեն գնացեք նախկիններին ուզեք ձեր օգտվող Նիկոլից։ Ձեզնից ձեր իրավունքն են խլում։ Ես թույլ չեմ տալու, որպեսզի այս տղաներն էլ, այս հերոսները, որոնց մասին ամբողջ աշխարը դեռ հիացմունքի խոսք է, սրանց մասին դեռ պատմությունը կգրի, հələ ամեն մի գիրքը գրականություն կդառնա, հետո էլ մեր երեխեքը կկարդան ու կողբան։ Ոնց որ մենք ենք Սարդարապատի ու Ավարայրի մասին ողբացել։ Ուզում են իշխանությունները պետք է մնան, պարտավորեն մնան եւ կատարեն իրենց պարտականությունները ամեն վիրավորի, ամեն անհետ կորացի, ամեն ոստիկանի, մեր խեղճ ոստիկանները կրակն են ընկել, որ այդ ֆորմեն հակել են, որ մեկը հասնում է անուն տանում է, կանգնացնում է պատերի տակ, ինձ պաշտպանի, ինձ պաշտպանի, ինձ պաշտպանի, ինձ պաշտպանի։ Ինչքան աշխատավարձ եք տալիս, ինչքան եք վճարում։ Եվ ես երկրում մենակ աշխատել են հենց ոստիկանները։ Մենակ գայի տղերտու ոստիկաններն են, որ հələ այս երկրում կարողացել են ինչ-որ բան պահեն։ Ազգային անվտանգություն ուր է։ Զանգում ես իմ տուն վրա զավարով, ասում ես՝ օգնություն էիր ուղարկել, ի՞նչ է օգնություն ուղարկել, եմ ելի ուղարկում եմ։ Ասում եմ, որտեղ ես ուղարկես, մենք գնա դիրքեր, Քելբաջարի դիրքեր, իմացի ինչքան եմ ուղարկել եւ ելի շարունակելու եմ ուղարկել։ Այսօր գիշերով իմ հեռախոսի համարների վրա իմ հեռախոսը պայթում է, մարդիկ ասում են՝ փող ուղարկենք, օգնենք, այս անենք, այն անենք, թողեք այս տղերքը գնա տուն, հանգստանան, կարող է 3 օրից էլի են հարցակվում վրեքներս։